Հայ-Քուվեյթյան մշակութային համագործակցության շրջանակներում փետրվարի 3-ից 10-ը Հայաստանում անցկացվում են Քուվեյթի մշակութային օրերը։ Մշակույթի օրերը պաշտոնապես մեկնարկեցին փետրվարի 6-ին Հայաստանի ազգային պատկերասրահում արաբական արվեստի ներկայացնող ցուցահանդեսի բացմամբ։ Ես իմ նկարներում օգտագործում եմ ակրիլային ներկեր, քանի որ դրանց օգնությամբ կարող եմ ստանալ շերտեր եւ անհրաժեշտ երանգներ եւ արտահայտել իմ ուզած գաղափարը։ Նկարներս հիմնականում կանանց մայրերի եւ նրանց տված սիրո մասին են, ինչին հակադրում եմ աշխարհը, այսինքն փորձում եմ տեսնել կնոջը նրան շրջապատող աշխարհում։ Ինձ դուր եկա, որ իրանց երկիրն է պատկերված ֆոտոյի հիման վրա, ստեղծել են իրանք շատ գեղեցիկ գունավոր տիպ են գտել, որը սև ու սպիտակից հետո գույները ավելի իրանց երկիրը ցուցադրված արևային երկիր։ Ավելի շատ գեղեցիկ լավ հետաքրքիր ես չէի սպասում, ինձ համար բացահայտում էր ճիշտ ասած Քուվեյթը որպես երկիր։ Եվս 4 օր Հայաստանում կշարունակվեն Քուվեյթի մշակութային օրերը։ Իսկ մոտ ապագայում զարգացնելով 2011-ի ծանոթությունը հայ մշակույթի հետ, Քուվեյթը կրկին կհյուրընկալի Հայաստանի մշակութային օրերը։